Երբեմն աշխատողները ցանկանում են կարգացնել իրենց սոցիալական փաթեթի հաշվում առկա դրամական միջոցները։ Համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության համար 1483 M որոշման սոցիալական փաթեթի հաշվում առկա դրամական միջոցները հնարավոր է կարգացնել հետևյալ 3 դեպքերում։ Աշխատողը սոցփաթեթի շահառուն յուրաքանչյուր տարվա ավարտից հետո ընթացիկ տարվա հունվարի 1-ի դրությամբ իր սոցիալական փաթեթի հաշվում առկա գումարը կարող է կանխիկացնել, որը սակայն չի կարող գերազանցել աշխատողի նախորդ տարվա ընթացքում ստացման ենթակա աշխատավարձից եւ ձեռնարկատիրական եկամուտներից հաշվարկված ու փոխանցված սոցիալական վճարների չափը։ Այս դեպքում աշխատողը իր սոցփաթեթը սպասարկող բանկ է ներկայացնում դիմում նախորդ տարվա ընթացքում իր կողմից ստացման ենթակա աշխատավարձից և ձեռնարկատիրական եկամուտներից հաշվարկված և մասնակիցների կողմից ռեստր վարողին փոխանցված սոցիալական վճարների չափի մասին տեղեկատվությունը հարկային մարմիններից ստանալու համար։ Երբ աշխատողը կենսաթոշակ ստանալու իրավունք է ձեռք բերել և այլևս չի աշխատում։ Այս դեպքում աշխատողը սոցիալական փաթեթի հաշվում առկա դրամական միջոցները կանխիկացնելու համար սոցփաթեթի հաշվի սպասարկող բանկ է ներկայացնում իր կենսաթոշակի վկայականը։ Աշխատողի մահվան դեպքում ժառանգի կողմից սոցփաթեթի հաշվում առկա միջոցները օրենքին համապատասխան ժառանգաբար ներանացնելու ժամանակ, որի դեպքում ժառանգը սոցփաթեթի հաշիվը սպասարկող բանկ է ներկայացնում ժառանգության իրավունքի վկայագիր։